Ավագ Չորեքշաբթի օրվա խորհուրդը հետևյալներ, երբ որ Քրիստոս հյուրընկալվելով Բորոսիմյոնի տունը նստած էր և երբ Միկին եկավ, անուշահոտ յուղով օծեց իրեն։ Հովանես Ավետարանիչը գեղեցիկ ձևով այս ամենը նկարագրում է, երբ որ ասում է 1 լիտր անուշահոտ յուղով օծեց Քրիստոսի ոտքերը, Քրիստոսի մարմինը, որը նրա թաղման մասին էր խորհրդանշում, և այդ յուղը արժեքն էր 300 դահեկան։ Եվ այստեղ ակնարկ է անում, տեղեկացնում է, որ Հուդա Իսկարիովտացի առաքյալը, որը գող էր, գանձանակը իր մոտ էր պահվում, և ինքը ամեն անգամ վերցնում էր այն տասանորդները, այն առաքյալների գումարը Քրիստոսի, որը համայնքն էր զոհաբերում առաքելական գործունեության համար այն նվիրատվությունը, որը արվում էր։ Հուդա առաքյալը, որը դավաճաններ, առաջարկեց, որ այդ յուղը ավել լավ էր վաճառեն 300 դահեկանով, և այդ գումարը տային աղքատներին, ովքեր դրա կարիքը ունեին։ Բայց մեր Տերը ասաց, որ աղքատներին, տնանքներին, բոլորին ձեզ հետ ունեք, բայց ես այսօր այստեղ եմ, բայց որոշ ժամանակ անց պետք է համբարձվեմ, և այդ գործը, որ դուք պետք է անեք, պետք է շարունակական լինի աղքատներին ողորմություն անելը։ Եվ այստեղ հետաքրքիր ձևով նշում է այդ կնոջ գործոնը, որ ասեց, ուր որ լինի այս ավետարանը, պետք է հիշատակվի այդ կնոջ գործոնը, որ նա եկել է և անուշահոտ յուղով օծել է տիրոջը։ Եվ այստեղ ամենաբարդ պահը այն է, որ Հուդա Իսկարիովտացի առաքյալը որոշում է մատնել, հանձնել հրյաներին տիրոջը և գնում առաջարկում է քահանայապետերին իր ծառայությունը և ասում է, որ ինչ կվճարեք ինձ, և նրանք առաջարկում են 30 արծաթ։ Եվ 30 արծաթի դիմաց նա տիրոջը մատնում է։ Այս բոլորը մենք գիտենք, բայց անընդունելի այս արարքը շատ հաճախ մեր այս օրերում, եթե մի փոքր քննարկենք, մենք միշտ մտածում ենք մարդկայինի աշխարհիկի մասին։ Բոլորս հիշում ենք ծաղկազարդի օրը, երբ Տերը մտավ մուտք գործեց Երուսաղեմ, հաղթական իր այդ մուտքը, բոլորը ընդունում էին իրեն իբրև թագավոր, իբրև Մեսիա, փրկիչ, որ եկել է փրկի իրենց հռոմեական լծից, և բոլորը բարի ձևով կապրեն, լավ կյանք կունենան, լավ կսնվեն, լավ կհագնվեն, բայց տիրոջ խորհուրդը այլ էր, և այդ ամենը տեսնելով Հուդա առաքյալը, որ չէ, Քրիստոս բարեկեցիկ կյանք չի ապահովելու, ու իր մտքինը չէ, որոշեց մատնել տիրոջը, ինչը որ շատ հաճախ մեր օրերում մենք ենք անում, հեռանալով Աստծուց, դրժելով Աստվածային և մտորում չունենալով այն բանի մասին, որ մենք երկնքի ժառանգորդ պետք է դառնանք, բայց ցավի սիրտ մենք զբաղվում ենք առօրյա մեր կյանքով, որը Աստծոց շատ հեռու է, և մենք անթադ մեզ համար փրկիչներ ենք ստեղծում, որ այս մարդը կգա, մեզ կփրկի, մենք լավ կապրենք, լավ կլինի, բայց Տերը դրա համար մարմին չառավ Սուրբ Քույսից, որպեսզի գա այստեղ, և մարդը ժամանակավոր լավ լինի։ Տիրոջ առաջարկը մարդուն, հորդորը մարդուն լավ լինելն էր հավիտենականության մեջ, որպեսզի մարդը ընկալի և իր գործոնով երբևիցե չմատնի տիրոջը, չդավաճանի տիրոջը, թիկունք չդարձնի, այլ ծանր ճանապարով, որ շատ հաճախ քրիստոնյաները կրել են դարեդար, միանա Աստծուն և փառավորվի։ Եթե քրիստոնյայի կյանքը պիտի լինի առանց լուսեղեն, պսակ, ստանալու, դա զուր է, և յուրաքանչյուր մարդ պետք է ձգտի Աստծո կողմից այդ գովեստը ստանալուն և սրբանալուն։ Իմաստը դա է, երբեք թիկունք չդարձնել Աստծուց, երբեք չդավաճանել, և այս օրինակը մեզ համար միշտ վառ պետք է լինի, թե ինչ արեց մի մարդ, որը իր հետ ապրում էր, որը իր հետ հաց էր կիսում, որը օշտված էր բժշկելու շնորհով, դևեր հանելու շնորհով, մի օր մատնեց իրեն։ Նույնը մենք շատ հաճախ շնորներ ունենք Աստծուց, որը տրված են մեզ, բայց մենք, երբ որ հերթը հասնում է
որ պետք է մեծամտանանք, պետք է հպարտանանք, մենք ասում ենք, հավատքը մերը չէ կամ եկեղեցին մերը չէ, և ինքներս մեզնից հեռանում ենք, մեր Աստծուց հեռանում ենք և դրժում ենք այն ուխտը, որը տրված է մեզ, և որի հետ մենք պետք է հավատարի մնայինք, մինչև մեր վերջին շունչը։ Սրա մասին է այսօրվա խորհուրդը, և քրիստոնյան երբևէ և ոչ շնչով չի տարբերվում երկրորդ, երրորդ, չորրորդ դարի քրիստոնյայի։ Ժամանակներն են փոխվել, արագացել է ժամանակը, և մարդը չի ընկալում շատ հաճախ, ինչի համար է լույս աշխարհ եկել, ով է իր իրականում Տերը և ում է պարտավոր իր կյանքով, Աստծուն, թե այն անձանց, ովքեր են շրջապատում են։